Լինում է մի թագաւոր, որն իրեն Աստված էր ձևացնում, եւ ոչ ոք չէր համարձակվում ասել, որ նա Աստված չի։ Նա ունենում է մի խելոք եւ լավ վեզիր, որն ասում է նրան. «Քանի որ դու Աստված ես, ապա ինձ էլ քո հրեշտակի պաշտոնը տուր»։ Սա էլ նրան հրեշտակի պաշտոն է տալիս։ Անցնում է ժամանակ։ Այս Աստվածն իր հրեշտակին ասում է. «Արի մի հրաշք գործենք»։ Հրեշտակը ասում է. «Եթե ինձ լսես, ես քեզ մի չտեսնված ու լավ հրաշք գործել կտամ»։ Թագավորը լսում է նրան։ Վեզիրը հրամայում է թագավորի պալատից դուրս բերել ամեն բան, հետո այն լցնել է տալիս թրիքով, ոչխարի ու տավարի փորոտիքով եւ դռները փակում։ Ամառ է լինում։ Սպասում են 10 օր։ 11-րդ օրը գալիս են իրենց կատարած հրաշքը տեսնելու։ Դռները բաց են անում։ Տեսնում, որ ամբողջ պալատում որդեր ու բլոճներ են վխտում եւ սոսկալի հոտ է գալիս։ «Սա ի՞նչ հրաշք է որ», ասում է թագավորը վեզիրին։ Վեզիրը պատասխանում է. «Քեզ նման Աստծու եւ ինձ նման հրեշտակի համար սա էլ մեծ հրաշք է։ Սրանից ավելի մեծ հրաշք մենք չենք կարող գործել»։